նույնիսկ հանճարները հեքիաթներ ստեղծել չեն կարող, բայց հեքիաթների են ձգտում։ Հեքիաթաթերապիա ամեն երեքշաբթի և հինգշաբթի մեր եթերում։ Իմ հարմար աշխարհը հարմար է միայն ինձ համար, սրսրթում եմ սպասումից։ Երկար օրը կարող է լեզու հանել, ես պարտված եմ։ Գլխիս ինչ փորձանք ասես չեկավ, մանանայի փոխարեն թափում էր անտարբերությունը, անսերմերկությունը, կարոտը, գերմանջան, գեհերիքի ամբողջ մի տար։ Զբարբաջում ես ասաց Պիտեր Պենը կանգնած աշխարհիս նախաշեմին, սպասում է ինձ, որպես տեսի, հրաշքսի ես եմ քո փրկությունը զիքոյ արքայություն և զորություն և կարգավության Մինչ նոր հանդիպում, Պիտեր։ Սա երիտասարդ գրող Մանե Գրիգորյանի «Պիտերն ու ես» բանաստեղծությունից է։ Հեքիաթային կերպարների մուլթերոսների բանաստեղծություններում սիրում եմ խաղարկել, որովհետև իրականում երևի կարոտ եմ զգում իրանց նկատմամբ, երբ որ զգում ես, որ այդ կյանքի ռիթմը, կյանքի շարժումը քեզ հեռացնում է հեքիաթից, ու դու ավելի կենցաղային ես մի քիչ դառնում, որովհետև գործեր ունես, ուզում ես վերադառնալ այն ամենին, ինչը մի օր քո համար լուսավոր է եղել։ Չէ, դու հասկանում ես, որ այսօր էլ ապրում ես ու քո համար ինչ-որ լուսավոր բաներ կան, բայց այդ լուսավորի ձև ինչ-որ փոխվել է, ու դու այդ քո մանկության լուսավորին ես ձգտում, որը երևի ամենալուսավորն է։ Ու ես չեմ վերցնում, ասենք այդ հերոսներին, օրինակ չեմ մուլթերոս Պիտեր Պենին, ու խոսում եմ իր հետ։ Իհարկե, ինքը նույն հերոսը չի, որը հանդիպում է մուլտում, ինքը որոշակի առումով տարբեր է, որովհետև ինքը հայտնվել է իմ հեքիաթում, բայց մեկը ինքը էլի հեքիաթանում է իմ հեքիաթի մեջ, էլի։ Հեքիաթի պակասը կարծես ստիպում է գրողին ստեղծելու իր հեքիաթը, ստեղծելու իրեն բնորոշ ու հարմար ձևերով։ Մանե Գրիգորյանի համար բանաստեղծություն գրելը իր հեքիաթը ստեղծելու փորձ է։ Ժամանակի ընթացքում զգում եմ, որ ավելի ու ավելի եմ մոտենում հեքիաթին, երբ որ որոշակի տարածություն, որոշակի ժամանակ կա ընկած իմ ու մանկության միջև, իմ ու հեքիաթի միջև, դու միջոցներ ես որոնում այդ հեռավորությունը կրճատելու համար։ Իմ համար այդ հեռավորությունը մինիմալ դարձնելու ամենասիրելի միջոցը բանաստեղծությունն է, որը իմ համար հեքիաթի մի դրսևորում է, հա, որը բախումն է իմ ու իմ ներսի հեքիաթի։ Գիտես ինչն է հետաքրքիր, որ դու ապրում ես, զգում ես, տանջվում ես, չեմ հիասթափում ես, ընկնում ես ինչ-որ մի զգացողության հետ, որ իրականում ինչ-որ անուն չունի, երևի պետք էլ չի անուն ունենա, որովհետև երբ որ դու դրան անուն ես տալիս, այդ արդեն որոշակի կաղապար է, այսինքն եթե ես դրան ինչ-որ հեքիաթ անուն տամ, նշանակում է ես իրան ինչ-որ ֆորմայի մեջ եմ մտցնում, ու հետո արդեն անհրաժեշտություն է առաջանում այդ ֆորման ջարդելու ու պայքարելու հենց այդ ֆորման ջարդելու համար։ Կարևորը, թե ինչ է հեքիաթը քո համար ու ոնց է քո ներսում սինթեզվում այդ հեքիաթը։ Չգիտեմ, հեքիաթը ինչ-որ ինքնամաքրման փուլ է, ինքը լուսավոր բան է, բայց մեկ-մեկ ես կարդում եմ ինչ-որ բանաստեղծություններ, որոնք օրինակի համար հա բանաստեղծություններ, որոնք ուժեղ են, որոնք պայքարի մասին են, չգիտեմ, իրանք հեղափոխական են, ու հենց այդ հեղափոխության մեջ եմ ես տեսնում հենց այդ լուսավորը։ Որովհետև երբ որ դու մի բան ուզում ես փոխես, երբ որ դու ըմբոստանում ես, երբ որ դու չես հարմարվում այն քո տարածքի հետ, որտեղ դու գտնվում ես, ուզում ես ինչ-որ մի բան նոր ստեղծես, այդ արդեն իմ համար հեքիաթ է։ Ճիշտ է, այդ ընկալումը, որ մենք հեքիաթը պետք է տեսնենք ինչ-որ արտասովոր բաների մեջ, այդ էլ այդքան չեմ հավանում, որովհետև ամենաֆանտաստիկ, ամենափոքր բանը կարա հեքիաթ լինի իրականում։ Օրինակ, քրոջս 2 տարեկան աղջիկը, ասենք, երբ որ տեսնում է ես թաց եմ հագել, ինքը գալիս է ինձ ամենայն լրջությամբ համոզում է, որ ես այդ փոխեմ ու ինչ-որ չոր հագնեմ։ Ու այդ լրջությունը որ կարա ինքը այդքան սիրուն լինի, այդքան իրանից սեր ճառակի, վա, այդ իմ համար լրիվ հեքիաթ է։ Իսկ նա տենց ինչ-որ երկար դեգերել, տարածություններ մանգալ, ինչ-որ արտասովոր բաներ մանգալ պետք չի։ Մանեն կարծում է, որ հեքիաթային աշխարհ հեքիաթ ստեղծելու համար պետք է ունենալ ուղղակի գեղեցիկի զգացողություն, սիրուն ու հաճելի բան ստեղծելու ընդունակություն։ Հեքիաթի համար ամենակարևորը այդ աչք ու այդ տեսողություն ունենալն է։ Օրինակ, ես այսօր քայլում եի շրջանայինում, սա այդ Նովայի այդ հուշաղբյուրի մոտից ջուրահոսում ավազանի մեջ թափում է, ու միշտ եկա, պարկում է, հովանում է, փորձում է լողա,
ու տերը եկավ, ասում է կմրսես դուրս արի։ Չգիտեմ, այդ շան հեքիաթներ էլ ինչ որ առումով, այդ մարդու հեքիաթներ, որ ինքը կարող հոգատա լինի իր կենթանու նկատմամբ։ Ամեն րոպե ուղղակի հասկանում ես, որ գլոբալ առումով այս աշխարհը հեքիաթ է, ու դու ես ինձ մի հատ բուճուր հեքիաթ ես, ինչ որ մի տեղից այս աշխարհը ինչ որ ստեղծվեց, ինչ որ մեկը ստեղծեց, ու իրերը, երևույթները, մուսականությունները, կենթանիները, դու ինչ որ գոյություն ունեք ու դու չես հասկանում դու ոնց գոյություն ունես, դու ոնց ես ապրում, հետո դու ոնց ես մեռնում։ Հեքիաթ լրացնելու համար ինչ որ ուղղություններ են գալիս, օրինակ գալիս է բուդդիզմը, որը ասում է մարդը հետո վերափոխվում է կենթանու մարմնի մեջ կամ բույսի մարմնի մեջ, հա, օրինակի համար։ Իմ տպավորությունն է, որ այդ Աստծո ստեղծած հեքիաթը մարդու միջոցով շարունակվում է։ Եթե դու ինչ-որ մի բան, մի նոր բան ես ուզում ստեղծես ու նոր տարածություն, նոր ձև ես ուզում թեկուզ ստեղծես, չգիտեմ, այդ արդեն իմ համար հեքիաթ է, ու գրականությունը երևի օգնում է, որ ես աշխարհում այն իրականությունը, որը ստեղծվել է, դրա դեմ պայքարելով ստեղծես քո իրականությունը։ Ֆորմալ առումով դասական հեքիաթ, որ մենք գիտենք։ Դրանից բացի ժամանակակից գրականության մեջ կա հեքիաթի ինչ որ տարեր, ատրիբուտներ, թե ժամանակակից գրողը ծր հեռացել է հեքիաթից ու հնարավոր լինի մի ժամանակ, որ հեքիաթ ինքնին սպառի։ Չէ, ընդհանրապես հենց նոր դրա մասն էի խոսում, որ արվեստում ու գրականության մեջ հեքիաթ ուղղակի պետք է լինի, եթե հեքիաթը չլինի, չի կարա ինչ որ նոր բան ստեղծվի։ Իհարկե կան գործեր, որոնք գուցե ինչ որ առումով կենցաղային են, բայց դու այդ զուտ, ասենք, այդ մաքուր տեսակով այդ կենցաղը չես կարող ներկայացնել, որովհետև ինքը շատ թույլ կլինի։ Դու այդ կենցաղի մեջ ինչ որ մի նոր բան պետք է գտնես, որովհետև այդ նոր հայացքը կա, այդ նոր աչքը կա, այդ արդեն հեքիաթ է։ Իմ համար տենց է, չգիտեմ։ Ես ուղղակի այդ հեքիաթի ձևակերպումն եմ ուզում հասկանալ, այսինքն ինքը պետք է լուսավոր լինի, սկսվի, ասենք, լինում է չլինյով, այդ իմ համար դասական այդ ֆորմալ ձևը չի իմ համար։ Ժամանակակից հեքիաթը կամ ընդհանրապես հեքիաթը, եթե ես ինչ որ մի բան գրում եմ, ու այդ թեկուս շատ մութ բան է, հա, ու դրա մեջ գուցե ասենք իմ շարքային ներծողը կարդում ու լուսավոր կետեր չի գնում, բայց հենց այդ մթության մեջ ես կարամ իմ լույսը տեսնեմ ու իմ հեքիաթը տեսնեմ։ Ես օրինակ Հասմիկ Սիմոնյան եմ կարդում, ու այնտեղ ինչ-որ միստիկ, դագաղային, պայքարող աղջիկա ինչ-որ կերպար կա այդ ամենի մեջ, ու եթե ինչ-որ մեկը կարա կարդա ու դրա մեջ հուսահատություն տեսնի, դրա մեջ մերժում տեսնի, ես հենց այդ մերժումի մեջ եմ տեսնում լույսն ու հեքիաթը, որովհետև երբ որ ինչ-որ մի բան քեզ չի բավարարում ու դու ուզում ես դրանից դուրս գաս ու նոր բան ստեղծես, այդ արդեն հեքիաթ է իմ համար։ Կամ մեկը հեքիաթի իրենկալում ունի, եւ ես նստում եմ ու ասենք գրում եմ իմ տղայի մասին, որ իրականում գոյություն չունի, ես կարողանում եմ իր այդ կոնտակտի մեջ մտնեմ, այդ իմ համար արդեն հեքիաթ է։ Կարևոր չի ես ինչ լուծում կտամ այդ բանաստեղծությանը, ինչ ավարտ կունենա կամ ինչ զարգացում կունենա, կարևորը հենց այդ գաղափարն է, որ ես կարամ կոնտակտի մեջ մտնեմ իմ տղայի հետ, որովհետեւ այդ տղան իմ ներսի հեքիաթում ապրում է։ Ըստ քեզ ո՞րն է ժամանակակից մարդու հեքիաթը։ Քո հեքիաթը որն է, ժամանակակից երեխային կբավարարի են հեքիաթները, թե հեքիաթները հավերժական են բոլոր սերունդների համար, ըստ քեզ։ Չեմ էլ ուզում, գիտես, հենց առանձնացնեմ, ասենք, հեքիաթ, որը երեխայի համար է, հեքիաթ, որը մեծի համար է, որովհետև մարդը ցանկացած իր կյանքի փուլում ինքը գտնվում է իր հեքիաթում, ու թե արդյոք դասական հեքիաթ կբավարարի երեխային եւ այլն, ինձ թվում է անկախ ամենից, թե այդ հեքիաթի մեջ ինչ ժամանակակից ատրիբուտներ կավելանան, մեկ այդ հեքիաթի հիմքը, այդ հեքիաթի ողնաշարը մնում է բոլոր ժամանակների համար միակ ու միևնույնը։ Որն է այդ միակ միևնույն, այդ առանցքային մասը հեքիաթի։ Այն, որ ինքը պետք է ինքնամաքրող լինի, այն, որ ինքը պետք է տանի դեպի լուսավորը, այն, որ կարդալուց հետո դու պետք է հասկանաս, որ քո մեջ ինչ-որ մի բան փոխվել է կամ դու հասկացել ես քո մեջ ներսում եղող այն ամենը, ինչը որ գուցե չէիր տեսել, կամ գուցե հենց այդ կարդալուց հետո դու հենց անում ես դալիս քո ներսում գտնվող ինչ-որ բանին, այդ է իմ համար հեքիաթը։ Տարաջատումը հեքիաթ ու ոչ հեքիաթի հետ չեմ հասկանում։ Ուզում ասեմ, գրականության ու արվեստի ցանկացած գործ, որը ստեղծվում է, այդ արդեն հեքիաթ է։ Խոսքս իհարկե տարբերակների մասին չի, հակա էսթետիկական, օրինակ ասենք, այդ զուտ հայոյանքը ու զուտ կյանքը ոնց որ նենց կա, առանց ինչ որ պատկերային լուծումների դնում են թղթի վրա, գրում են, որ ասենք ցանկացած մեկը կարա գրի ու ասում են, ասենք, «Էս իմ հեքիաթն է, էս իմ գրականությունն է, ու ընդունեք այդ»։ Այդ իմ համար հեքիաթ չի, բայց եթե ասենք մարդը դնում է իր այդ ներսի այդ ամեն ինչի մասին, գրում է ու գրում է հնարավորինս գեղեցիկ, լուսավոր կամ տխուր, նենց ոնց որ ինքը կա, այդ իմ համար հեքիաթն է։ Հեքիաթ վերնագրով ֆիլմ ես նկարահանել, կարճամետրաժ, ինչու որոշեցիր նկարահանել ֆիլմ ու վերնագրել հենց հեքիաթ։ Ոչ թե այն դեպքն է, որ ֆիլմը նկարեցի ու ֆիլմից հետո ինչ-որ երկար մտածելուց հետո որոշեցի հեքիաթ վերնագիրը դնել, այլ այդ ինչ-որ սկավառակի պես, այդ սկավառակը հեքիաթ, հեքիաթ ապա պատտվում ա ուղեղումս, ես նույնիսկ ասենք համակարգչում իմ պարոլը այս վերջին ընթացքում հեքիաթ էի դրել, ու այդ ինչ-որ սևեռում միտք էր դարձել այդ հեքիաթը, դու գրում ես ինչ-որ հեքիաթ ա ստացում, ոչ թե հատու ինչ-որ ուզում ես կենտրոնանալ ու այդ
ստանալ ինչ-որ հեքիաթ, այլ այդ ինչ-որ պտտվում էր, ոնց որ ինչ-որ մի ժամանակ ես բանաստեղծություններ էի գրում երկրաշարժի մասին, միշտեր իրականում ասենք երկրաշարժը չեմ տեսել, կամ իմ տատի պապի մասին, որոնք երկրաշարժը են տեսել, բայց իրականում տենց բան չի եղել։ Գրողի համար մի հատ տենց իմ համար կոնկրետ մի հատ տենց շրջան եկա, որ այդ ինչ-որ սենց պտտվում էր ուղակի գլխումս, ու արդյունքում ստեղծվեց այդ ֆիլմը, իհարկե ես իմ ներսի հեքիաթը արտահայտելու միջոցներից ավելի շատ վստահում ու ավելի շատ սիրում եմ գրականությունը ու բանաստեղծությունը, բայց ես տվյալ դեպքում սենց փորձի առումով ես էլ ինչ-որ մի բան էր, որը արտահայտեց իմ զգացմունքները, չի եմ այդ նկարիչ տղայի, գրող տղայի։ Փոքր կպատմես սցենարը ֆիլմի։ Ինձ թվում է կոլաժային ինչ-որ մի բան է ստացվել, մի քանի հերոսներ եմ վերցրել, նկարիչ, գրող, աղջիկ, որը լուսանկարում է ու տանիքում է գտնում իր ազատությունը, ոսկե ձիգնիկի հեքիաթը, ցկան հեքիաթը, որը ջրից դուրս չի տեսնում իր հեքիաթը, եւ ինչ կոլաժային տարբերակով ուզում է այդ խճանկարային հավաքեի մի ընդհանուր հեքիաթ վերնագրի տակ, չգիտեմ, մի հատ ընդհանուր բան ստացվեց, որ համ ստացվեց ավիկի հեքիաթը, նշանի հեքիաթը, ցկան հեքիաթը, իմ հեքիաթը, այդ միքսը, այդ ընդհանուր սենց այդ զգացողությունների այդ խառնվելը, երևի այդ ամենաշատ եմ սիրում այդ հեքիաթում, ու որ իրականում այս մեծ աշխարհում դու հեքիաթ, հեքիաթ, հեքիաթի մեջ ոչ թե սիրուն է այս բառը ուղղակի ասում եմ սենց ֆորմալ առումով, որ սիրուն բանը ասեցի, այլ այդ ապրել սիրունը։ Խոսափողի մոտ Անահիտ Ղազարյանն էր։ Հիշեցնեմ, որ իմ զրուցակիցն էր երիտասարդ գրող Մանե Գրիգորյանը։ Մենք բոլորս փոքրիկ հեքիաթ ենք այս մեծ աշխարհում։ Մնում է, որ ստեղծենք ու գեղեցիկ ապրենք մեր բաժին հեքիաթը։ Առայժմ։